Վեցերորդ ճշմարտությունը։ Էս էլ են մարդկանց համար, ովքեր ասում են, որ հեղափոխությունը ճիշտ չի, քանի որ փողոցով եկածը չի կարող ղեկավարել լինի։ Ուրեմն ասեմ, հստակ իմացեք, որ հեղափոխությունը ի սկզբանե քաղաքական իրադարձություն չի։ Հեղափոխությունը քաղաքակրթական վերափոխում է, որն էլ հետո թելադրում է քաղաքականության ներգրավում, որ պահպանվի քաղաքակրթական վերափոխումը, ու որպեսզի քաղաքականությունը չշեղվի քաղաքակրթական վերափոխման գաղափարներից, պետք է կառավարել այդ քաղաքականությունը, իսկ քաղաքականության կառավարումը կոչվում է իշխանություն, ու կառավարիչը պարլամենտական երկրում դառնում է վարչապետ, իսկ նախագահականում նախագահ։ Նենց որ ոչ թե փողոցից եկած, այլ քաղաքակրթական վերափոխման ճանապարհով եկած։ Սա հիշեք, փողոցից եկածը Նիկոլն է։ Մենք գալիս ենք քաղաքակրթական վերափոխման ճանապարհով։